Գաղաչենք քեզի, Տեր Աստված մեր։ Քո հայրական սիրովդ եւ հոգածությամբդ նայե բոլոր անոնց, որոնք սիրահոժար գերբով գծարայեն։ Իրենց դրված Աստվածաշնոր բարգևները ի քործ դնելով, բժշկելու հիվանդները, խնամելու դգարները, հոգ տանելու իրենց նմանին, գաղաչենք ու գխնդրենք քեզ մե, որ զիրենք զորացնես, իմաստությամբդ լեցնես, որպես իրենց ծառայությամբ քո Սուրբ անունդ փառավորվի ու իրենց բարձրությունը քեզ մե ագնկալեն։ Այս դժվարին օրերուն բահեզ իրենք ամեն չարիք է ու փորձանք է, ամենագարող աչդ երգար է ու զիրենք առաջնորդ է, որպես իրենց ծառայությունը քո գամքի համացայն է լա։ Թող իրենց նվիրումն ու ծառայությունը լա այնպես մը քո ճշմարիտ խոսքի համացայն, որովհետև իմ այս փոքր եղբայրներս մեգունրիկ ինձի ըրաձեղակ, բահե նաև իրենց ընտանեկան բարակաները խաղաղ եւ անխրով, եւ մենք բոլորով պիտի փառավորենք ամենասուրբ երրորդությունդ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից, ամեն։